Այս տարի լրացավ հայրենական մեծ պատերազմում խորհրդային միության տարածահասանակի 68-րդ տարին, հաղթանակի տոնը նշել են նաև Ախալքալակում։ Ախալքալակի վարչությունում մինչև այս տարի գրանցված է եղել 150 վետերաններ, սակայն 2013 թվականի տվյալներով մնացել է ընդամենը 34 վետերան։ Ամեն տարի հայրենական պատերազմի վետերաններն այցելում են Վաչագան Վաչյանի հուշարձան և իրենց հարգանքի տուրքը մատուցում պատերազմում զոհվածներին։ Շատ մարդիկ իհարկե հերոսաբար են գրվել աշտում և նրանցից շատ-շատերը նաև վերադարձան իրենց հարազատ ընտանիքները։ Ամեն տարի մեր վետերանների համար մենք ոչ որ հրաշալի միջոցառումներ ենք կազմակերպում և այս տարի մենք հնարավորություն ունեցանք նաև մոտ 400 լարի սահմաններում, չնայած գումարը շատ քիչ է, բայց մեր շրջանի հնարավորության սահմաններում օգնել մեր վետերաններին, ստացված թողարկություն լինի և շնորհավոր այս հաղթանակի օրը մեր բոլոր ժողովրդին։ Չնայած պատերազմից անցել են տասնամյակներ, վետերաններն ամեն ինչ այնքան պարզ են հիշում, կարծես պատերազմը դեռ երեկ էր։ Շատերը նույնիսկ հիշում և հուզմունքով էին պատմում իրենց ընկերների մասին։ Դու պատերազմին ամեն եղել ենք, ամեն եղ մրացել ենք։ Ամենահիմնականը Երակի իշխանշանակի Թամանյան դիվիզիայի կազմում մեջ եմ եղել։ Ես սկզբից մինչև վերջ հաղթանակից հետո վերադարձել ենք Հայաստան, Հայաստանից հետո զորացրվել ենք տուն։